Սիրելի օքիներ, մենք ձեզ հենց կինոթատրոնում խոսք ենք տվել, որ ձեր տված պոստերները unboxing ենք անելու, այսպես ասած, նկարելու ենք վիդեո ու կարդանք մանրամասն նայենք, թե դուք ինչքան սիրուն պոստերներ եք պատրաստել ու կիսվենք նաև այն մարդկանց հետ, ովքեր այդ օրը չկարողացան գալ մեր սեանսներին։ Այ տեսեք մեզ ինչ սիրուն բաներ են նվիրել։ Եվ այդ նվիրողը նաև դուք կարող եք։ Այդ տեսեք ինչ սիրուն բաներ դուք կարող եք բերեք ու չեք բերել։ Ու հիմա 5 օքի ձեզ ցույց կտամ այս ամեն ինչը։ 5 օքի ձեզ ցույց կտա ու ես ասեմ, որ ես շատ լավ հիշողություն ունեմ։ Ես այն մարդկանց ում ուզում եմ հիշեմ, շատ լավ հիշում եմ ու Դելա աննս ասա։ Ալիկ, ճիշտ է, չէ՞։ Ստեփանոս։ Առաքյալ։ Вообще-то Ալեքսանդրա։ Եսի նկատի ունեի այն մարդիկ, ովքեր որ շատ ջերմ, շատ սիրով մեզ նվիրել են այս պուպուշությունները, այս թանկ արժեքությունները, այսպես ասած, ես իրանց էմոցիաները հիշում եմ, ես իրանց դեմքերը հիշում եմ, ու եթե դուք հաջորդ անգամ գաք մեր սեանսներին կամ ինչ որտեղ հանդիպենք, վստահ եղեք, որ ես ձեզ անպայման հիշելու եմ։ Իսկ հիմա եկեք սկսենք։ Unboxing։ Նախ ուզում եմ ասեմ, որ անցած մեր հանդիպմանը բոլորը բերել էին աղջիկների համար ինչ որ տենց պլակատներ, բայց ես խնդրել էի, որ նաև տղաների համար պատրաստեն ու ի հիացում մեզ այս անգամ նաև մենք կանք ինչքանով որ հասրել եմ տեսնեմ, շնորհակալություն։ Եթե պատրաստում եք պլակատ, պատրաստեք այնպես, որ օրինակ մենակ կռլեն է ուրախանա։ Նայ, առաջինը հենց Մկո Քեբաբչյանի։ Առաջինը Մկո Քեբաբչյան, խնդրում եմ դու կարդա, քեզ ինչ են գրել։ Բարև, ես Էման եմ, 12 տարեկան։ Ես քեզանից սովորել եմ։ Ես քեզանից սովորել եմ հումորով լինել եւ այլն։ Եթե հիմա նայում ես, անպայման մեկնաբանություններում գրի, որ ես դու ես։ Իրող Էմա, ապրես ու Բարսելոնայից նկարներն։ Գիտի ինչ դեմի, գիտի։ Եվ այլն արա։ Շատ բանաս։ Շվեյցարական դանակ։ Ապրեք շատ, ես առաջարկում եմ ձեր չարդնեի։ Չէ, տարբերակներ է մեկը որ բանա։ Եվ այլն ասում։ Եվ այլն։ Մի հատ մեկնաբանի, այս ինչ է։ Տեսնում ենք գույնզգույն ու շատ սիրուն ձեռագրով մեր անուն ազգանունները բոլորի։ Եկեք որ ուշադիր են, էլի, որ կարծում եմ մարդու բաց չեն թողել, մի րոպե, բայց հետաքրքիրն է, որ Սոնայի անունն է մենակ լատինատար գրած, մնացածին սա հայատար է ինչա։ Սոնան բրենդ։ Իրականում ես իմ անունը, երբ որ հայատառ եմ տեսնում, ոնց որ չկարողանամ կարդամ։ Դպրոցում եմ մենակ այտենց զգացմունքներ։ Շնորհակալ, մի վարքան ես Էս ինչ է։ Ես այստեղ գտա պոստեր հատուկ Լիզայի համար։ Այո, հատուկ ես գտա Լիզայի համար, Լիզայի նպատակ նկարները։ Լավ, էս ինչ անենք, որ մեջը բան կա ինչի։ Չէ, ուղղակի որ ինքս կոպիտ գեղեցիկ մնա։ Խնձորիկներ ա կպցրել։ Մեկն կարդամ։ Պոստերի սարքողը գրել է. Իմ անունն էլ է Էլեն։ Ադաշն է։ Ես էլ եմ սիրում սրտիկ ու աստղիկ մեկ էլ վարդագույն։ Քո կերպարը ամենալավն է։ Միշտ քեզ հետ։ Բայց անունը չի գրել։ Հեսա, Էլեն։ Էլեն ճիշտ է։ Իմ անունն էլ է Էլեն։ Ճիշտ է, Մի քանի անգամ երեխան գրել է պոստերի վրա։ Մի քանի անգամ գրել է, ես էլ չեմ հասկանում։ Տար ցույցից ենք բացում արագ։ Արագ մյուսը։ Ես կարծում եմ սա ոնց որ քեզ ավելի։ Մի վարքան բայց Էլենը գնանով։ Նացա մեկնաբանի։ Ինչքան ուշադիր են մեր հետևորդները, օքեյ ֆանատները, որ նույնիսկ դետալներին են ուշադրություն Այն աստիճան, որ բացի այն հագուստի վրայի դետալից, որը որ տեսել են սեզոն ու կես ժամանակ, նաև տեսնում են երկրորդ սեզոնի։ Նույնիսկ մեր հովանավորներին են շատ ուշադիր եղել մեր հեռուստադիտողները։ Հեռախոսադիտողները նույնիսկ։ Եւ հեռուստադիտող եւ YouTube-ում նայողներ։ Երկու տարբերակն էլ ճիշտ է։ Մի հատ նայեք ինչ սիրուն արեք։ Այս
ես եմ կարդում։ Երկրպագուն մեր հետ նկարներ է տեղադրել։ Մեր հետ անձամբ նկարվել ու տեղադրել է։ Անցած անգամ, երբ որ մենք Հրազդան քաղաքում էինք, Հրազդան քաղաքում ես հատուկ այս նկարը ցույց եմ տվել ու խնդրել եմ, որ այս նկարը անեն ու այս այդ նկարն է։ Նրբանկատ ու շադիրներ։ Արի ասենք օքի, դու ես ու մի քանի հոգի, եթե գիտես բարել, ասա օքի, եթե գիտես նայնել ընկեր, ասա օքի։ Էի շատ, ապրեք շատ։ Մկոր մեր երգը քիչ է լսել։ Կոմ բայց ամենադզվածն է։ Մեր երգը քիչ է մկոր լսել։ Որովհետև մի հատ առանց ասա why only կրլե։ Why only կրլե։ Ես էլ եմ ուզում սենց պոստեր, բայց որ ես լինեմ։ ունենք էլ։ Մենք գիտես ինչա, մենք պոստերից իջել ենք։ Так, այստեղ ինչ ունենք։ Այստեղ ունենք Նվեր։ Կարող է չփոկել ենք ինչ-որ բանի։ Բայց մենք հետաքրքիրը ցույց չենք տալիս։ Այս նվեր ունենք։ Բայց ի՞նչ է գրել։ Ինչ որ հետաքրքիր բաներ ա գրած Մարի Սահակյան։ Հատուկ Սոնա Եսայանի համար։ Ապրես շատ սիրուն եմ։ Մերսի շատ։ Դրեցինք ստեղ, անցանք մյուսին։ Սոնա, քեզ շատ եմ սիրում։ Մի ջղայնած։ Այս նամակը բացի եւ կարդա գրվածքը։ Լավ, ուզում եմ ես կարդամ։ Սպասիլ է։ Ուզում եմ ես կարդամ։ Սպասիլ։ Տենանկովա։ Էխի կատականում։ Մարիա է, օքեյ, դու կարդա։ Եթե գրնոլն է, ես էի կարդում։ Այստեղ տեսնում եմ իմ նկարը, շատ սիրուն էլի ձեռագրով, շատ գեղեցիկ նկարազարդած թուղթ։ Շատ գեղեցիկ թուղթ է։ Կարդանք։ Սոնա Եսայան, Սոնա ջան, դու շատ պայծառ ու հավես մարդ ես, քո ժպիտն ու լավ էներգիան ուրախություն են բերում։ Միշտ մնա նույն բարի, ուժեղ ու յուրահատուկ մարդը, որովհետև հենց դա է քեզ առանձնացնում։ Սոնա Եսայան, Մարի։ Եկեք երկնեմ իրենք։ Մարի, սիրելի սրտիս տունը դու մի բարի։ Բոլորը գիտեին այս երգը։ Ես մի հատ ներողություն կփոխանցեմ։ Ես այստեղ շուստրություն նկատեցի։ Անհամբեր սպասում եմ իմ ամենասիրած պլակատին այն օրվանից։ Ու ոնց նայում եմ, սենց հետ անգնում, որտեվ Էլենը գյոզերով բերում է ինչ-որ իր ուզած պլակատներ։ Իր ուզած պլակատներն է բերում։ Անջատեխնիկրատոր։ Բոլորի համար սարքել էին։ Մի փորի, լավ, մի փորի, վсё, այսպես դնում ենք։ Հերթականությամբ գնալու ենք։ Մկո քեբաբչան առանձին ու մկոյի տողերով։ Ես հետին չէի մցրել ոչ։ Կապույտ ծաղիկ, վլե։ Էսի բրակ Խելագար կռուտո, ես դուխով եմ։ Տխուր տրտում օրեր, էսի բրակա քուրիկ ջան, լեգենդար։ Մեկնաբանը։ Ինչ լավ այս պատմության մեջ մի լավ բան եղավ, որ դասարան, բարև 6-րդ դասան, ամեն երկրորդին սիամա կռլե։ Տեսակ ինչ լավն էր։ Ես ուզում եմ այս մեկնաբանը։ Ոնց որ հենա։ Այս ամենասիրածս պոստերներից է այսօրվա։ Ես շատ գնահատում եմ այս պոստերը, որովհետև մեր երկրպագուն իր ձեռքերով նկարել է մեզ հատ առ հատ։ Ու շատ դետալային։ Ընտանիք լինենք, դետալային։ Մի հատ ֆիքսեք, խնդրում եմ։ Բոլորի դեմքերը, հագուստը, ամեն ինչ մանրակրկիտ նկարել է։ Մենք ձեռքի աշխատանքը շատ ենք գնահատում ձեր։ Իմիջիալոտ, եթե սիրում եք կռլեին, լայք եք այս վիդեոն։ Ամենա հավեսը, որ այստեղ մեր սեթերն էլ եք նկարել, ապրես շատ, Ինչ ասեմ, սեթերի հենց նախնական դիզայնը զրցել է։ շատ նման է, շատ։ Երկրպագուն Տաթև։ Գույները բռնել են մեր։ Ով է։ Մեր երկրպագու անուն Տաթև է։ Զուռնաչյանը, ապրես Տաթև։ Ես այս պոստերը գնահատում եմ 10-ից 10։ Ափսոս մենք չենք կարող այս պոստերները տանել, որովհետև մենք որոշել ենք օքի նվերների թանգարան ստեղծել։ Ու թանգարան ասելով, այն բոլոր մեր ստացած նվերները, այն ինչ որ օքի նախագիծն է ստացել, այդ գեղեցիկ անկյունում պահենք, ինչպես նաև եթե կհիշեք, ես խնդրել էի թան ու իմ թանը բերել են, այդ թանն էլ չենք խմել, պահել ենք, որովհետև սա որպես նվեր մեզ համար որպես հիշողություն ավելի թանկ է, քան որ ուզենայինք գտնենք թանգարանում։ Պես ինչ լավ է։ Թանգարան։ Այստեղ էլի տեսնում ենք ես, գեղեցիկ, հետևում նամակ ունենք։
Գովում էի պրոստը քեզ։ Ես չէի գովում, ես գովում էի այն մարդու մոտ, որ գեղեցիկ նկարել է։ Այստեղ տեսնում ենք ինձ որպես աշնանասիրուն մա։ Ես տենց չասեցի։ Եկեք կարդանք։ Եկեք։ Իմ pretty Սոնային։ Pretty դեստա։ Սիրելի Սոնա Եսայան, այնքան գեղեցիկ ու կետադրած է ես, կետադրած Մամա ստուգելա։ կետադրած նամակներ շատ քիչ եմ Բայց կարմիր գրիչով կարդամ։ Սիրելի Սոնա Եսայան, ես Էդիտան եմ, 12 տարեկան, Էդիտան։ Եկել եմ օքի 2-ի 12-րդ սերիան նայելու շատ հեռու տեղից։ Դու ինչպես եւ Էլենը իմ top 5 ֆավորիտների մեջ եք մտնում։ Ես քեզ սիրում եմ այնքան, ինչքան Միկան Լիզային։ Կռլեն Մոնային։ Ինչ cute է։ Համեմատությունը։ Զևսին։ Դավիթը Ստելային, Ազատը իր սամակատը եւ այնքան ինչքան դու քո ստուդիան եւ բարը։ Ես չկային Ռասկաշիկը ուրա օքի։ Սոնային։ Ռասկաշիկը օքի ուրա։ Ինչպես գրիգը ստենդափը կամ ինչպես գրիգը քեզ։ Ես ու Ալիկը չկային ես։ Չէ, դու չկայք։ Ո՞վ։ Այս մարդում սիրում է Իրանա գրել։ Ես նկատել եմ։ Ես աղջկան շատ լավ եմ հիշում։ Ինքը նաև եղել է մեր հրազդանի ցուցադրությանը ու բոլոր գլխավոր կերպարների համար ինքը պոստեր էր պատրաստել ու ինքը նույնիսկ հրազդան է շատ հերվից եկել։ Պատկերացնում եք։ Ապրես։ Այդ այնց շարունակին միշտ մնաս այդքան լավը ու ուրախացնես մեզ։ Երբ որ դուք մեզ ուրախացնում եք, մենք ուզում ենք ավելի աշխատենք ու ավելի սիրուն բաներ անենք ձեր համար։ Այո, մենք ձեզ սիրում ենք։ Այս ամեն ինչը կարդալուց ես հասկանում եմ, որ դուք իրոք արժանի եք, մի հատ երրորդ եթերաշրջան, Ես էլ այդ որ ուզում մենակ դուք եք արժանի։ Հեչ, ճիշտ են ասում։ Այստեղ ունենք էլի սենց գեղեցիկ իմ անվամբ սիրուն նկարազարդած ինչա օքինա գրած ու լավ։ Մերսի շատ։ Մանավերը տակի։ Օ, նվեր կա։ Այս սենց բաներ ես սիրում եմ, երեխեք կարա կպատրաստեք իմ համար, միշտ իմ ձեռքերին միշտ կտեսնեք։ Ու ես Մերսի հիմա շատ։ այս նամակները կարդալով, այս բացիկները, ես զգում եմ ինչ են զգում մայրիկները, երբ իրանց առաջին դասանի երեխան մարտի 8-ին ինչ որ բացիկ է սարքում։ Ինչ հասկացել իմ մայրը ու տենց պարտադիր չի շատ համաչափ Մայրիկներին Ձուրբ ու բարի Չգիտեմ այս երգը։ Ոչինչ, կարող եմ ես։ Ես էլ չգիտեմ։ Եվ այդ իմ Սոնային, ես քեզ սիրում եմ, I love you, я тебя люблю։ Մի քանի գեղեցիկ էլի շատ երկար նամակ։ Я Էլի ու շատ тебе ընթերների тебя հասկանալի։ նեմակու։ Սիրելի Սոնաս, ես ուրախ եմ, որ այս նամակը քո ձեռքերում է, ինչպես տեսնում ես։ Ես ունեմ մի խնդրանք, Սոնաս։ Ես շատ եմ խնդրում, եթե դու քո հետևորդներին սիրում ես, ինձ քո օքի բրենդի շորերից նվիրի։ Շատ եմ խնդրում, դա իմ երազանքն է։ Ես քեզանից աշխարհի չափ շնորհակալ կլինեմ։ Իմ սրտիկն ես քեզ իմ համարը կտամ։ Դու ինձ գրի, ուղղակի խնդրանքս կընդունես, եթե ոչ, եթե այո, ես այդ ժամանակը կգրեմ իմ ռազմերը, հասցեն, Կան հասցեն։ հուսամ ինձ կնվիրես քո հագուստներից, քո նմանը չկա աշխարհում, կնվիրես էլի Սոնես իմ սրտիկ համարնագրել, կսպասեմ պատասխանիդ, բայց ես հույսով եմ, որ քո նման բարի մարդը չի մերժի քո երբա, կգրես, Viber, WhatsApp, Կզանգես համարը։ մոբիլի տելեֆոն, okay, ես հիմա ուզում Իսկ որ ուշ ես կարդացել վերջում հարցական չի դրել։ Որ յանի ինչ եղան։ Ինչ ես բացում նա։ Ոնցով եմ չես մերժի։ Ակես կյանք անիմաց սին տվեցիր։ Իսկ ամենավերջում բարևներ բոլորին։ Շնորհակալություն։ Բարևներ բոլորին։ Բարևներ բոլորին։ Ես հիմա մեկնաբանեմ, անպայման մեկնաբանեմ Եվա ջան, տես,
քո նման այնքան մարդա երազում ունենա օքիսեթերից, իրականում օքիսեթերը այս պահին առաջի կոլեկցիան արդեն սպառված է։ Ես կկատարեի բոլորի խնդրանքը, ես ուշ եմ կարդում քո նամակը, եթե ես սա շուտ կարդայի, ես անպայման հենց այս պահին ցենց բոլորս այստեղ կզանգահարեինք ու միանգամից այդ սպասելի լուրը քեզ կասենք, բայց քանի որ ցավոք օքի սեթերը արդեն սպառված են, ես ոչինչ չեմ կարող անել։ Ես ցավում եմ, որ չեմ կարողացել շուտ կարդալ քո նամակը ու չեմ կարողացել մնացածի խնդրանքներն էլ կատարել, միայն նրա համար, որ իմ իրավասության տակ չէ, եթե հագուստները վաճառվում են, ես այդտեղ ոչինչ չեմ կարող անել։ Եթե շուտ կարդայի կպահեի մի հատ։ Թաքուն կպահեի։ Ես կպահեի։ Մենք ուրախ ենք, որովհետև պատկերացնում եք, քանի երեխա արդեն ունի մեր սեթերից։ Այո, այո։ Այստեղ գրված է կռլե, ես հիշում եմ այս պոստերները, այսի յուրաքանչյուր նախագծի կերպար ունի իր համար առանձին գույնով, կռլեի գույնը կարմիրն է, ընթացքում կհանդիպենք, տեսնենք ձեզանից ով ինչ գույն ունի։ Տենց է որոշել, Տենց է որոշել, որ ամեն մեկին իր գույնով է պատկերացրել։ Լավ, հասկացա։ Մյուսը։ Հաջորդը ես եմ, Լիզան։ I love you, Լիզա։ Ու հենց վարդագույն Եվ հենց վարդագույն։ մատիտներով։ Ինչ որ երեխա լինի, որ թերագործ։ դիզայն տեսներ կանաչ։ Օ, Այսօր տեսնել կանաչ։ կլիներ։ Լայքեք այս վիդեոն, եթե սիրում եք Լիզային։ Անգլերենա, դուր կարդամ տեսնեմ ինչ։ I'm happy that I met you in my life. Հրաչուի Ութմազյանի ձենով թարգմանեմ ես։ Давай. I will love you until scientists find the Ես end շատ of the կսիրեմ, universe. Դուք մոլորակ։ հասկանում եք? Դու տարգմանել ես։ Որտե մոլորակ ասեց։ Դու հայերեն թարգմանի, ես է բան։ Կանե լակիշտի ասա խոսքի դերն քիչամ։ Իրար վրա ենք խոսում, չեմ հասկանում։ Շարունակությունը։ Ալիկն հայերեն է թարգմանում, ես բան։ I have loved you always and will love you forever, my Sona. Ես ես շատ կսիրեմ իմ Սոնա, ես ես հավերժ կսիրեմ։ Ինձ հետաքրքիր է ինչու ես անգլերեն գրել, անպայման մեկնաբանություններում գրի, այստեղ Ով ա գրել էլի իմիջիայլոց։ կանսիրուն չկա անուն, ճիշտն ասած։ Լուիսն ա գրել։ Լուիզանա։ Լեգենդար է։ Լեգենդար Լուիզան, տես քեզ բոլորը ճանաչում Լուիզանա են։ լեգենդար։ Որ միշտ բան է։ Ամենա հավատարիմ ու ամենաակտիվ ֆանը։ Էդ ես չէի։ Դու էլ։ Դուք ավելի կարևոր դեր եք Հələ մի րոպե, իմ ձեռքում մեկը կա, որը որ հերթը չի հասնում։ Ուրեմն ինչպես կասեր Դոմինիկ Տորետոն, ընտանիքը այս կյանքում ամենակարևոր բանն է ու շնորհակալ ենք, որ դուք այսենց բոլորից կարևորելով պատկերել եք այս թղթի վրա։ Ես մի հատ առաջարկ ունեմ։ Ուրեմն կոմենտներում թող մարդիկ գրեն իրենց կարծիքը, թե ամսի քանիսին է սկսվելու օքի երրորդ եթերաշրջանը, իսկ ամիսը ու օրը։ Առաջին ճիշտ գուշակողին ես իմ կողմից նվեր կտամ։ Լո։ Հա, Իսկ ինչ։ չեմ ասի։ Կոյթան է։ Ես էլ եմ ուզում նվեր Չէ, տամ։ շատ լավ, թույն նվեր։ Ես էլ եմ ուզում նվեր Դու էլ ես ունտաս։ Հա։ Դու էլ կտաս դե ուրեմն։ Դու էլ երկրորդ ճիշտ գուշակողին։ Հա։ Ահա, մենք հաշվելու ենք։ Ճիշտ գուշակող ինչա։ Երրորդին էլ ես եմ։ Մկ ջան, այդ քո թանը ոչ մեկին պետք չի։ Բայց առաջինը չմոռանանք, Լավ, որ մեկը ով էր այս նախագծում։ Այո, դրոմ մեկը։ Դու ինձ վիրավորի, ոչինչ, բայց երրորդին էլ ես եմ նվիրում։ Հա դե տենց Սպասի, սպասի։ Հիմա Գրիգին ուզում եմ մի հատ այնպես բան ասեմ, որ սես բան իր կյանքում չի եղել։ Օքի պատմության մեջ չէ, կյանքում չի եղել։ Կյանքում չի եղել, որ քո անունը ամենամեծ տեղը լիսոնային է ես իմ։ Ասեմ ավելի։ Գրիգ Մկո Ալիկ։ Այո։ Այստեղ կա անանուն նամակ, բարեմաղթանքներով, այո, սրտիկներով։ Գունավո։ Այստեղ նայ սիրունը։ Այս են պոստերի շարունակությունն է, որ մկոին կարդացիք։ Հələ տուր այստեղ։ Ասա։
Սկսենք կոմենտել, նախ շնորհակալություն նման կերպ այս ուշադրությունը ձեր կողմից մեզ հասցնելու համար, բայց ինչեր են գրել, սահմակատով փորձանքի կոնկուրենտ, վաու, բոմբ, շնորհակալություն, օքի մուլտիկի։ մկո դու մուլտիկ ասել ես արդ։ Լավ։ Գլովո, your health, ուժ, healthy boy, տյոպիկ, գիժ ուկ, մայրական սիրտը ստծվեց, ինչ cute տուպոյներ են, իմ մայրական սիրտը բա ոնց է լծվում, որ սենց cute poster եմ ես հիմա տեսնում, Ապրեք այսքան զրոմեք առաքանի լուսավոր աստաղ, օքի զրոմեք առաքում, շնորհակալություն բոլորին, Ապրեք Հաջորդը անսպասելի, շատ անսպասելի։ Բարձրաձայն հիմա կընթերցեմ։ Գրիգ։ Բայց շատ հավես կարթա էլի դուր ինքը Այս նամակը բացի Իմ եւ նա։ կարդա։ Գեր, սա քոննա խնդրում եմ կարթա Էսի բայց բարելով պետք է բերեինք են, Կարթա հոպարի պես, Ալս։ Գրիգ, դու շատ հավեսն ես։ Այս նամակը բացի եւ կարդա գրվածքը։ Լավ։ Օ, նկարդ կա գեր Իմ նկարը պատմվածքը կոչվում է Գրիգ Գևորգյան։ Գրիգ ջան, դու այն մարդկանցից ես, որ հավես տրամադրություն են ստեղծում։ Միշտ մնա նույն ուժեղ, թույն ու ինքնավստահ մարդը։ Քեզ հաջողություններ ու հաղթանակներ։ Գրիգ Գևորգյանին Մարիայից։ վերադառնում ենք Մարիային, Շատ սիրուներ։ Անցնում ենք մյուս պոստերին Բայց երեխեք ջան, շարունակություն ունի։ երեխեք ջան, այսքան նեղություն կա, Այսքան նեղություն եք քաշե, թուղթ եք առե, ֆլոմ եք փչացե, սրա տեղը մի սառնեիք։ պոստերի շարունակություններ մի քիչ առաջ, Այնքան հավեսա, որ այսքան դետալային ու այսքան ժամանակ եք ծախսում, մենք հավատացեք շատ գնահատում ենք ու դուք տեսնում եք ինչքան եք ֆիքսվում, երբ որ շատ սիրուն նկարչական աշխատանք ոնց է դուրս գալիս, բայց որ Ազատիկը կոլոտ է, Մերսի շատ, անցանք մյուսին Մյուսը նորից։ Մյուսն էլի շատ սիրուն, այո ընտանեկան, Այստեղ մերջ, սեթերին են էլի անրադարձել, շատ մերսի ու փորձել են դա էլ Power set-երը է սրա մեջ, ոնց որ Ranger-ներ լինենք։ Սա ում կողմից է, մի հատ կարդանք, Մարիա Իգնացյան, 10 տարեկան, ապրե շատ սիրուն է։ Բացի կարդա գրված։ Սա ինձ համար է այս բացիկը հատուկ ու ես ընդհանուր առաջարկ ունեի մի քանի գեղեցիկներ կան, քանի որ ես չեմ կարող տանել տուն, որտեվ ասացի որ ֆոնդ կա, օքի։ Այո, քանի որ օքի ֆոնդ ունի, առաջարկում եմ մի քանիսը հետո ընտրենք եւ դնենք ինչ-որ ռամկայի մեջ։ Անպայման։ Ես այդպիսի բան արել եմ իմիջայլոց։ Այո, մեր տանը կան շատ այն սկզբում առաջի եթերաշրջանից որ ինձ նվիրել են, ես ռամկայի մեջ իմ սենյակում այդպես պահում։ Ես մի քանի հատ ուրեմն թակուն կվերցնեմ։ Մկո դու շատ լավն ես, այս նամակը բացիր եւ կարդա գրվածքը։ Ծաղիկել էին։ Սա իմ նկարն է այստեղ ծաղիկով, այո։ Մկո Քեբաբշյան։ Մկո ջան, դու շատ թույն ու հավես մարդ ես։ Քո էներգիան ու տրամադրությունը շատ ուժեղ են։ Միշտ նույն տոպ ուժեղ ու վստահ մարդը մնա։ Մկո Քեբաբշյան, Մարիայից։ Ընդհանուր գծեր ունենք ես ու Գրիգը։ Օտո բայց գիտես որ հալփոստը նկատի ուներ, Լավ էլի։ Ես այստեղ քանի որ ստացել եմ նվերներ, ուզում եմ ընթացիկ հերթով կրեմ դրանք ինձ վրա։ Այո, իմը բաներով զարդեր, գիտեն իմ հետևորդները, որ ես իմ զարդեր։ Առաջինը բրասլետ, ու գունավոր։ Ես կկրեմ այս բրասլետը։ Շնորհակալություն։ Իդեպ ես կարծում եմ, որ ինքը անձամբ հասարքել։ Այստեղ էլի տեսնում ենք գեղեցիկ գրվածքով բոլորին անհատական բարեմաղթանքներով։ Իսկ սա մեզ ով է գրել, եկեք տեսնենք։ Հերթով կարդամ։ Սիրով Անից։ Ահա, ես կարծում եմ հերթով պետք չի կարդալ։ Հələ մի րոպե, գնաց, միկրոֆոնը հələ։ Ալեքսանդր Ստյոպիկ, ստուդիայի ինչ?
պոստապահանա, ամբողջ օրը ստուդիայի դիմացն է լինում, ոնց որ անվտանգության աշխատող լինի։ Գրիկ, ստեղծարար ու հումորով լի անձնավորություն։ Մկո էներգիայով լի։ Մկո էներգիայով լի ու ակտիվ մատոր է։ Սոնան միաժամանակ եւ տնօրեն է, եւ հիմնադիր է, եւ պարուսույց է։ Նամակ ձեզ, ես օքեի ամենա Սոնայի պատմող հաղորդություն։ Նրա հիմնադիր Սոնան։ Բարույներից մեկը Էլենը։ Էլենը Շաչուի Ութմազյանի մոտ ենք էլ։ Ուստեղ են նկարում, նստած ծրագրով ասում են։ Սոնան հիմնադիր։ Բարույներից մեկը Էլենը։ Էլենը շատ էր սիրում բարդագույն գույնը։ Նրա Ջոգ է։ պարային կոշիկները եւ նույնիսկ վարդագույն են։ Ես շատ եմ սիրում Էլենին։ Ես օքեի ամենամեծ երկրպագուներից եմ եւ շատ եմ սիրում ձեզ, որովհետեւ դուք շատ տաղանդավոր եւ գեղեցիկ եք խաղում ձեր դերը։ Սիրով Անից, love you։ Այս կողմը չկարդացի։ Այսպեսով այսքանը։ Մեծ ու գեղեցիկ ստուդիա կար, օքի ստուդիա, որտեղ ամեն օր ստեղծվում էին ֆիլմեր, պարային բեմադրություններ, այդ ստուդիան լի էր լույսերով, երաժշտությամբ եւ ուրախությամբ։ Այնտեղ աշխատում էին դերասաններ, պարուհիներ, որոնք սիրում էին պարը։ Սոնա Եսայանը ստուդիայի տնօրենն է, նա շատ հաճելի աղջիկ է։ Մերսի շատ։ Տես, ուզեցիր կապել։ Բանը, կռլեն մկոն ընթացիկ զարդերը կրոմա։ Նայեք երեխեք, մկոն ընթացիկ իմ նվերները բացում այ։ Ինքն էլ որ։ Այսինքն շատ է կարող է դուք չհասցնես։ Բայց որ սա կռլեն տեսնի կներվայնա։ Բայց կռլեն տեսնի կներվայն։ Երկրպագուներից այդ հերն են արդեն։ Կոմենտերում գրեք։ Սազում եմ մկոին։ Այստեղ իմ ու Գրիգի նկարներն են։ Արա, մյուսը։ Ցույց նկարը։ Ինձ են նկարել սերի կուրտկայով, տեսնենք ինչ է գած, yo, Greek humorist, Greek, from Edita Galesyan, yeah, Bangaranga, ընկեր Սոնայի ամուսին, yeah, չստացված էլեկտրիկ, մկորնադեղի, ես ենքան քիչ տողեր ունեմ օքյում, գրել են Okay. Նայ, բաներ չկա, stand-up-էր։ Գրեն զանգիր ասեմ, ուրիշ պրոյեկտ են գրեն, քիչ կա։ Մենք քանի որ հյուր էինք եկել։ Կողքից ուրիշ պրոյեկտ են գրեն, մերսի շատ անկեղծ։ Մյուս անգամ, օրը ես մի րոպե էլի։ Հիմա ես լուրջ բան եմ ասում, ուրեմն, այն մարդը, ով օքի մյուս ցուցադրությանը, բերի պլակատ, որտեղ կան բոլոր այն պրոյեկտները, որտեղ ես եղել եմ, իմ կողմից շատ top նվեր կստանա։ Տենանք։ Դե կտեսնես որ կտեսնես։ Կմասնակցի օքի երրորդ ենթաժողովը շատ մեծ թավանի տակ եմ գցում, էլի։ Ես կարա ասես, կարող է, ամենալավ ֆաները կարող է մասնակցեն։ Այստեղ ունենք Մոնային նվիրված ծիրուն, կապույտ մազիկներով գեղեցիկ։ Դեր Մոնային, Մոնախոս, նստավելիս, ալենանիսիս, տնեգը ֆեդալիս։ Այսօր ասում եք Ինչի գույներով են։ կանաչ։ Որ ասում եք գույներով են, պատկերացրել ամեն Ստյոպիկը։ Հիմա ստյոպիկին էլ կանաչ է նույնը տեսա։ Հա, կանաչը։ Մատանի երեխեք, մատանի։ Բայց այսօր դեղին եմ, այսօր գունային լիքը փոփոխություններ Այս կան։ նույնին կրի, որ սենց ասեն սիրուն գունավոր։ Մատանի ես նվեր ստացել։ Հա, մատանի։ Երաշտական։ Մատանի, նվեր մատանի, դրել եմ ազիզ ջան։ Դա մյուսը։ Այստեղ ունենք Ադրիանա Խաչատրյանի շատ սիրուն նկարազարդ գունավոր։ Ծափարություններ Ադրիանա Խաչատրյանին, հեյ։ Ինչպես նկատեցիք, մեր շապկայի նման է նկարել։ Շատ նման է նկարել։ Բայց ասենք որ պակ գույներ է գալի։ Հա, ջերմություն։ ջերմություն։ Ես առաջարկ ունեմ մեր դիզայներին Կարենին ջունիոր, որ փոխենք արդեն երրորդ սեզոնի գույները, մեր Կարենին ջունիոր։ Ուզում եմ Փոխենք տաք հասկանամ գույներով։ Արմենը Ներսիսյան ով է։ Քերին է իր երևի ուղղակի խցկել։ Արմեն Ներսիսյան։ Արսեն Ներսիսյան, ժողովուրդ։ Սխալ է։ Արմենա գնաց։ Արմենը
Արսեն ներսիա, ոչինչ, մյուս անգամ ուղղած։ Դերը կտակում եմ Արմենին։ Բաց է, բաբեն։ Այստեղ ունենք էլի շատ սիրուն։ Մի հատ նայեմ, էլի։ Գրիգը, Սոնան, Էլենն ու Արսենը։ Արսենին չեք նկարազարդել։ Գրիգը Բորիս Մոյսեևի սանրվածքով։ Բաղրաշվինին։ Երեխեք կոնֆետը վարդում։ Մելաձենը։ Ճիշտ արա։ Գրիգը Մելաձենը նայ։ Մելաձենը միս։ Լայքեք այս վիդեոն, եթե սիրում եք Սոնային։ Մի հատ մյուսը, այստեղ ուղղակի ձեր անունները կան նկարներ, Նվեր տալուց գրեք ձեր անունները։ չեք գրել ու մենք չենք կարողանում հասկանալ, թե դա Բայց ես ցույց կտամ, թող տեսնեն հիշեն։ այո։ Մտավ։ Արա։ Հյուրասիրվեք։ Անցնում ենք մյուս պոստերին։ Խնդրեմ մի հատ նայ, էլի։ Նայ։ Շատ սիրուն է։ Այստեղ ունենք ամբողջական դերասանների կազմը, համարյա թե։ Համարյա թե։ Այստեղ համարյա բոլորին ունենք իրենց անունները սերիալում եւ իրական անունները կյանքում։ Շատ հետաքրքիր է, որ այդպես մոտեցում է։ Ու ուզում եմ ասեմ, որ անկեղծ Կարոլինան այնքան նման է ստացվել, որ ինձ թվում է Instagram-ից վերցրած նկարը։ Այս մեծ ամիքիչ ու էսի Շատ գեղեցիկ է, շատ Այո, գեղեցիկ։ շատ սիրուն, էլի մենք սա ու միցա եկեք Սեյա երեքը իսումա շատ է հավանել։ Ես քեզ շատ եմ սիրում։ Անհամբեր սպասում եմ մեր հանդիպմանը։ Ես հաճախում եմ Պարի դպրոց, շատ եմ սիրում Պարել։ Սոնա, ես քո երգերը շատ եմ սիրում։ Հոլուսում եք իմ երգերը։ Սիրով Սոֆի, Ծոքին։ Ու այստեղ կա Սոֆի Էջը, Սոֆի YouTube-յան ալիքը, այստեղ պատմում է ֆիլմի մասին, թե ֆիլմը ինչքան է սիրում ու անպայման փակցրել է սերիալից նկարներ, որը էլի շատ սիրուն է։ Ապրես Սոֆի։ Նկարներն ես ինչպես եմ։ Հես։ Backstage-ին լուսանկար։ Backstage-ին այո։ Հազիվ հասավ ինձ մի առանձին պոստեր։ Գնա։ Գնա։ Ողջույն, ես Էմման եմ, 12 տարեկան, ես քեզանից սովորել եմ շատ կատակներ եւ այլն։ Հետո։ Քեզ շատ սիրող Էմմա ջան, մենք էլ ավելի ճիշտ ես էլ քեզ եմ շատ սիրում, գրկում եմ, անենց եմ գրկում ողնաշարդ, այսպես մի քիչ ցավցնում, այտենց, հա, մի քիչ ճճթա, այտենց։ Ուրեմն այստեղ գիտեք ինչ ունեմ։ Հատուկ տիպ թիթեռնիկ։ Որ տպեմ ձեզ բոլորիդ, հիմա թիթեռնիկ։ Իմ չէ, պեչատա։ Պեչատ։ Որը ես երեխա վաղտ ունեի դրա մի։ Ես էլ շատ եմ սիրում։ Ուրա իմ։ Վինքսովը մենք ունենք դա։ Դու Վինքսովը ունեի դրա։ Նավես մի ձեռնս է։ Եկա։ Մելենջան իմ այստեղ որպես ես ֆանատներին շատ սիրողում էր։ Ահա, տեսեք, մեր իմ գլխի վրա միշտ տեղում եք։ Շատ սիրուն է։ Ոնց որ հնդիկ լինես։ Մյուսը, այստեղ Սոնա Եսյանին էլի, այստեղ շատ սիրուն բաներ է գրել, բարև Սոնա Եսյան, անեմ 22 տարեկա։ 22? 12։ 12։ Մեծ անձամբ։ Բայց ես ունեմ, անկեղծ ես ունեմ, Տեսնում եք շատ ուշ ենք արդում։ բայց ես ունեմ ֆաներ նույնիսկ մինչև 26 տարեկան, դրա համար իմ համար մի քիչ զարմանալի էր, մի քիչ ոչ։ Ես շատ եմ սիրում քո ֆիլմը, ես քո շնորհիվ ավելի շատ սկսեցի սիրել Օքին եւ Պարելը, ես քեզ շատ եմ սիրում եւ շնորհակալ եմ քո ստեղծած Օքին, քեզ շատ եմ սիրում Էմմա։ Այնքան հավես է, որ գիտեք, մեր սերիալով կարողանում ենք այնպես անել, որ բացի այն հավես գծերից, որոնք որ դուք նկատում եք, ընկերությունը, հավատարմությունը ինչքան կարևոր են, կյանքի արժեքները, այլ նաև կարողանում ենք այնպես անել, որ եթե Պարի մասին գաղափար չունեք, մեր սերիալի շնորհիվ կարողանում եք գաղափար կազմել Պարելու մասին, պարողների մասին ու սիրում եք։ Այդ շատ գնահատելի է, ես շատ գնահատում եմ ու ինձ ահավոր մոտիվացնում են այսպիսի խոսքերը, մերսի շատ։ Օ, ստեղ էլի սիրուն, դեսեք ինձ սիրուն է, սիրուն է, որ անձամբ նկարել Ամենամեծ մեր ամենաոչ ստանդարտ կերպարներով ենք մենք այս պոստերի վրա։ Այդ սևը ով է։ Կարող ես Ստյոպիկն Ստյոպիկն է տատի։
Ստյոպիկն է տատի շորերով։ Այո, կապոտ մազերը տարա։ Հենա գրածա, ես զարմանում եմ, որ Ստյոպայի նման առաքիչներ են մնացել։ Вы думаете, мои девчонки, Ասում էին, որ սենց գամ Սենց հագտվեմ կսիրահարվես։ Իսկ ես սովա, ինչա։ Գրիգնա։ Կարողա գիտեք պետք է այստեղ ախրանիկներ բերեմ։ Իսկ Սոնան ինչի է ռուսերենով գրած։ Որովհետև ես այտենց ռիլ Դասատու է։ ունեի։ Ինչ ռիլ։ Ես այտենց ռիլ ունեի ու այդ ռիլի բարերն ա վերցրել։ Really? Այո։ Ապրես շատ կանոն այստեղ չկա, բայց դու շատ սիրուն ու շատ նրբանկատ Ես իմ անձնական թոփերն եմ կազմում։ Սա մտնում է իմ անձնական թոփ 3-ի մեջ։ Խնդրում եմ կոմենտներում նկարագրեք թե որ պոստերը, պաստառը ավելի շատ հավանեցիք, որ պլակատը հավանեցիք։ Կոմենտում նկարագրեք, որ մեկը հետաքրքիր է, որ մեկը ավելի շատ կլինի ու որ մեկը ավելի շատ լայք կավաքի։ Այստեղ կա Զաբել, այստեղ կա Մերին, Մոնան, Ստելան, Լիզան, Սոնան, այստեղ Լիզային նկարներն կա եւ կա նամակ։ Լայքեք այս վիդեոն, եթե սիրում եք Ստյոպիկին, չնայած լայքով չի, որ ես ձեզ կսիրեմ։ Բայց լայքեք ամեն դեպքում։ Բարև Էլեն, քեզ գրում է Էլինան։ Ես քեզ շատ եմ սիրում, խնդրում եմ հնչեցնել Snoop Dogg-ի For All My Bitches ստեղծագործությունը։ Իսկ հիմա իմ մասին։ Ես Էլինան եմ 10 տարեկան եմ ծնվել։ Չկար գրկում է հորին էլ իրել է։ Դա ես հասկացել էի ճակատագրում։ Քեզ ուզում եմ այս պլակատը գցես քո ստորի ու պայես, բայց այսքանը ինչը գրել եմ սրտիկով փակես։ Սիրով Էլինայից Էլենին։ Էլի անանուն է եւ օքի։ Okay, շնորհակալություն։ Անտիչ, ես եմ։ Բիժուտերիա, պարֆումերիա։ Բացի նայենք։ Ահա։ Ռամզես նա ուղարկել։ Սիրունա, այս ինչ նուրբը, այս ինչ սիրունա։ Ծերինեն ծաղիկը։ Օ, շատ Այդին սիրուն։ ծաղիկ է։ Անպայման կկրես Էլեն։ Հենց հիմա կրում եմ ես սա։ Վզնոցը մի քիչ բարդ է, հետո կկրես։ Ես հիմա Հիմա կարող կկրես։ եմ։ Այո։ Մինչև Էլենը կրում է, մենք անցնում ենք մյուսին։ Այստեղ Էլենի պոստերն է։ Գրել են Էլեն Պետրոսյան, շատ սիրունելի նկարները կպցրել են, բայց չկա անուն թե ում կողմից է սա։ Անպայման գրեք ձեր անունները, մի մոռացեք։ Սիրելի հետևորդներ եւ սիրելի Սոնա։ Դու ստեղից վերցրել ես իր արդեն պոստեր։ Դու նուստեղ ավելի շատ Պակա Հոնտասնես կամ Նազանի Հովանեսյանը։ Հիմա ցույց տամ։ Սա ուղակի պոստեր չէ, սա քվեստ է։ Դռնակներով բան ինչ որ պետքա բացես։ Այ դուր կտանեմ տունը կխողեմ։ Հասկանա, չէ, բաց, այստեղ հարցեր կա։ Դրա համար են կավակվեստը։ Ես քնարիկն եմ 11 տարեկան։ Ես շատ եմ սիրում ձեզ։ Նամակ կռլեի համար։ Հանկարծ չհանձնվես դու, հաստատ կհասնես Մոնային։ Խաղի իմաստ։ Դուք բացում եք թղթերը եւ կատարում եք այն, ինչ գրված է։ Սոնան է ասում տանը տոմատը մկոն։ Երեքը քեժանում են։ Բայց թղթերը չեք հանում սկոչից, բացում եք եւ դուք դեպի վեր։ Բայց մինչև բացել է։ Իվա կեսարժում ես ամնա վերջում խաղա։ Հա։ Մինչև բացելը ես ձեզ ունեմ մի փոքրիկ խնդրանք։ Սա բացելուց նկարեք ամբողջ ընթացքը, թե ինչպես եք այն վայելում եւ տեղադրիր Սոնա ջան YouTube-ում։ Հիմա ինքը սա գրելուց չգիտեր։ Գիտի է։ Հուշակել ես դու։ Սա որ չգիտեմ, սա իրոք թողում ենք վերջում։ Սա այստեղ չխառնենք, որ վերջում խաղանք։ Այստեղ ես ուզում եմ նկատենք ինչքան դետալային, այստեղ մեզ չեն պատկերել, այլ պատկերել են մեզ բնորոշ իրերը։ Աքսեսուարները, որոնք որ սովորաբար օգտագործում ենք մենք։ Արտասանում է ինչա։ Ու այստեղ կռլեինը թզբեխ է, Մոնայինը կապույտ պայուսակ, Լիզայինը աստղիկ վզնոցը, Ստյոպիկինը պայուսակը։ Սոնային iPhone 17 ամենատեսվածը Սոնան է, էլի մեջներից։ Պայս չի տեսել։ iPhone 17, մի խոսքով շատ սիրուն է։ Ու անունը մեզ ուղարկել է Սոնա Մնացականյանը։ Իմը, ինչա, իմը։
Քոնը չկար գրիկ։ Խնդրում եմ, օքիներ։ Սոնանա գրիկ։ Խնդրում եմ։ Շատ եմ խնդրում։ Գրիգին էլ նկարեք։ Ես ուրիշ բան եմ խնդրում։ Կոմենտներում գրեք թող ինձ մյուս եթերաշրջանում մի քիչ շատ նկարեն, էլի անկեղծ։ Ասեք, որ շատ քիչ են նկարում։ Բոլորը վերցնում են փառքը իրենց վրա։ Ես համեստ շատ քիչ եմ նկարում։ Երկրորդ եթերաշրջանում ինչքան նկարվար կռեի տապիր։ Ձայնը զզվանք։ Խնդրում եմ գրեք կոմենտներում գրիգիս տվեք դերեր։ Մերսի։ Բարև իմ օքիներ, ես ձեզ եւ ձեր կինոն շատ եմ սիրում։ Ես շատ եմ սիրում Ստյոպիկի գժություն անելը, նաեւ Լիզայի։ Ես շատ եմ սիրում Լիզային, համել Սոնային ու Կռլեին։ Ես բոլորին շատ եմ սիրում։ Գրեգի ամենը չկա։ Եվ ամենա։ Ապրեք շատ։ Բոլորին շատ են սիրում։ Անցանք մյուսը, օй, արդեն մեծերն են երեխեք, այստեղ կա գեղեցիկ փիսոնիկ։ Այստեղ թիմ, բոլորը նկատել են, որ Մենք նոր մենք գործընկեր մյուս եթերաշրջան։ թիմ, շատ ապրեք, շատ մերսի։ Տեսնենք ում կողմից, այստեղ կա առաջի եթերաշրջանից նկարներ, երեխեք նկատեք։ Առաջի եթերաշրջանի 5-րդ սերիայից է։ Չգիտեմ, բայց ուզում եմ Զարային հանդիպեմ, կարոտել ես։ Օ, այստեղ ունենք մենք դիալոգները սերիալից հանած, շատ սիրուն է ու անպայման ձեր անունները գրեք, որ Հենա, մենք անկյունում գրված էր ոնց որ։ Էմիլից, օй, ես անուշադիր էի, ապրես Էմիլի շատ սիրուն է։ Ահա, Եթե մենք չունենայինք պոստերի վրա գրված թիմ, մենք կմնայինք եթին։ Վաու։ Այս բարդ աշխատանքը, որտեղ Այսպես յուբկա Որովհետև Պարտի է էս։ թղթերը A4 ֆորմատը հավաքած կպցրած ասկոչով։ Ես իմ ամենաֆավորիտ Այսպես այդտեղ, պոստերներից է եղել, հենց առաջի վիզուալ որ տեսել եմ, որտեվ իր գույները այնքան գեղեցիկ է, անկեղծ։ Մինասի աշխատանքը կամ Մարտիրոս Սարյան։ Գույները, հիմա ես նախ ձեզ ցույց տամ, անկեղծ շատ գեղեցիկ են գույները ու ես ի սկզբանե շատ էի հավանել այս պոստերը, բայց այս պոստերում թաքնված նվերներ կային, ուղղակի մի քիչ ափսոսում եմ, որ տեղ չէիք թողել ու նկարներ կան, որ մի քիչ ճղվել են, բայց դրանից չի կորում պոստերի հետաքրքիր ու կրեատիվ լինելը, ինչպես նաև գույների գեղեցկությունը, ապրեք շատ, ապրեք։ Շատ ապրեք, շատ սիրուն է։ Վաու։ Այստեղ չկար նորից անուն, ձեր անունները մի մոռացեք գրեք։ Եվ ոնց որ թե հասանք ամենավերջին, ամենամեծին, ամենավերջին։ Գրիկ ջան կպեք պա։ Խմբակային։ Այսենց, այստեղ մեր բոլորի անուններն են, այստեղ գեղեցիկ խոսքեր, թե ինչքան եք սիրում օքին։ Ես ուզում եմ անունը գտնենք, տեսնենք, թե սա մեզ ով է ուղարկել։ Ով է, Բարև, ես Վիկան եմ։ Վիկան, ահա, այստեղ իմ անունն է Վիկա։ Այստեղ գրված է, մի հատ կկարդաս։ Բարև, ես Վիկան եմ։ Մի քիչ դժվար ընթերնելի է գնաց։ Վիկա Փայազյան։ Փայացյան։ Ես 11 տարեկան եմ ու բոլոր սերիաները ակտիվ նայում եմ։ Ես ձեզ բոլորից շատ եմ սիրում ու գիտեմ, որ դուք հեշտ հանձնվող մարդկանցից չեք ու դուք միշտ ուսի տված իրար հետ օգնում եք ու չեք հանձնվում։ Այս անկեղծ իմ համար որպես դերասան շատ կարևոր է, որ նախագծում հումորային բաները, սիրային, ընկերական, պարը, մոտիվացնող, այս բոլոր գծերից բացի դուք նկատել եք, որ մենք չհանձնվող ենք ու այդ ձեզ գրավել է ու ընկերություն են սովորում ու նպատակասլացություն, այսի անկեղծ շատ եմ ոգևորում, այս մենակ այս տողերը կարդալուց, տեսեք, ես ձեզ շատ եմ սիրում ու գիտեմ, որ դուք հեշտ հանձնվող մարդկանցից չեք ու դուք միշտ ուսի տված իրար օգնում եք ու չեք հանձնվում։ Սրանից ավել բան, կարծում եմ այս նախագծում Բայց քո համար մի քիչ զարմանալի չի, որ բոլորս մենք կերպարների անուններով ենք,
երևի թե գրելուց չի ֆիքսել քո անունը սերիալի մեջ, ու Մկոյա գրել պոստերը։ Անհատական վերաբերմունք է Մկոյին։ Ես մի հատ բան եմ ուզում ասեմ, քանի որ հիմա ամառային արձակուրդներ են, ու շատ մարդիկ իրենց դպրոցական ընկերներին կարոտած կլինեն, չէ՞, կարոտած կլինեն, ու մեր սերիալը ընկերության մասին է, կոմենտում գրեք ձեր ընկերոջ անունը դպրոցից, ում կարոտել եք ու փորձեք իրեն։ Տեսեք կգտնի կոմենտներում, որ դուք գրել եք իր անունը։ Շատ լավ։ Ոնց անցավ էդի մտքով։ Արա ես պրոստ ափսոս պլակատներում չկամ։ Մի խոսքով, սիրելիներս, ասեմ, որ չգիտեմ, էկրաններից այս կողմ դուք տեսաք, թե մենք ինչքան ոգևորված էինք կարդում ձեր նամակները ու ինչքան ենք գնահատում, որ ժամանակ եք տրամադրում ու մեզ ուրախացնելու համար այսքան սիրուն պոստերներ եք պատրաստել։ Անկեղծ գրվածքները մեզ համար նաև բացի նկարազարդելուց գրվածքներն են շատ կարևոր, որովհետև ձեր խոսքերն է, որ մեզ մոտիվացնում է, ու այդ խոսքերի պատճառով է, որ մենք անընդհատ ուզում ենք օքին շարունակվի ու այս պարագայում էլ արդեն ինչպես հասկացեք, մենք ունենալու ենք երրորդ եթերաշրջան, ինչի համար շատ ուրախ ենք, ու դուք այնպես պետք է անեք, որ մեր եթերաշրջանները չսահմանափակվեն երեքով, այլ գնալով, շատանան։ Այո, եթե դուք մեզ այսքան սիրում եք, մենք էլ փոխադարձ սիրով ձեզ պատասխանում ենք մեր սերիալով, որը որ ձեր համար դարձել է թանկ, կարևոր, նույնչափ որքան որ մեր համար է։ Շատ շնորհակալ ենք այս թանկագին նվերների համար, պատկերացրեք, սա հիմա է մեզ համար թանկագին, մի քանի տարի հետո իրանց արժեքը շատ ավելի շատ է բարձրանալու, մենք անդադ հիշողություններով ենք ապրելու, հիշելու ենք, ձեզ ենք հիշելու, ձեր գրածներն ենք հիշելու, ու եթե մի փոքր տխրենք, կկարդանք ձեր գրածները ու բոլորիս տրամադրությունը կբարձրանա անկախ դրանից, թե ինչ օրենք այդ օրը ունեցել։ Շատ ապրեք, շատ շնորհակալ ենք։ Բայց մի րոպե, չի վերջացել։ Չի վերջացել, խաղ ունենք խաղալու։ Ես հիշում եմ, բայց ես ուզում եմ ամփոփիչ տեքստը ասեմ, որ ինչքան հավես, ինչքան սիրուն էր ամեն ինչ, որ հետո ուրախացնենք մեր խաղը։ Եթե օքին ձեզ ջերմացնում է իր սերիաներով, մենք էլ փոխադարձ ջերմանում ենք ձեր նամակներով, կոմենտներով ու սենց փոքրիկ նվերներով, որոնք մեզ համար շատ արժեքավոր են։ Չգիտեմ, դուք ծախսել եք ձեր ժամանակը, որը ավելի է թանկացնում նվերը, ու աշխատել եք։ Այդ դրանից ավել ոչ մի վարձատրություն չկա մեր համար, անկեղծ։ Ես էլ եմ ուզում ասեմ, որ ձեր բոլոր նվերները իմ համար անչափ թանկ են։ Այն նվերները, որ դուք ժամանակ եք ծախսում, Լիզայի համար ինչ-որ բրասլետ սարքեք, վզնոց սարքեք, ես անչափ գնահատում եմ ու անչափ շնորհակալ եմ ձեր բոլոր նվերների համար ու դրանք ինձ համար ամենաթանկ նվերներն են։ Բայց մի բան էլ ես ավել։ Շնորհակալ ենք նման գնահատականի համար, շնորհակալ ենք, որ ունենք նման հանդիսատես, ովքեր գնահատում են մեզ, մեր աշխատանքը ու ինչու ոչ նաև մենք գնահատում ենք ձեր աշխատանքը, ձեր տրամադրած ժամանակը, որ ծախսել եք ու այսպես կայֆոտ բաներ եք մեզ հասցրել։ Այո, նույնիսկ։ Իսկ եթե կան ձեր շրջապատում դեռ մարդիկ, ովքեր չեն դիտում օքին, գնացեք, վարակեք իրանց ու ցույց տվեք, թե ինչքան արագ է հասնում ձեր սերը մեզ։ Իրանց էլ ցույց տվեք, որ իրանք միանան մեզ։ Ովքեր չեն դիտում օքի, կտանք տոկի։ Եվ ամենավերջում այս ամեն ինչի ամփոփիչ խոսք ոչ թե ավարտում եմ վիդեոն, այլ ավարտում ենք այս հրաշալի բարեմաղթանքները, խոսքերը, պուպուշությունները, դուք շատ եք ասում ոնց նկարահանվեք օքի երեքում, եթե դուք էլ եք ուզում նկարահանվել, ինչպես մնացած մարդիկ, որոնց տեսնում եք փոքրից մինչև մեծ, ասեմ, որ պայմանը մեկն է, ընդհանրապես պետք է սովորեք օքի դենս ստուդիոյում։ Իսկ ինչպես սովորել, ինչպես դիմել։ Պետք է զանգահարեն, այստեղ հեռախոս ենք դրել։ Ո՞նց այդ կոմպյուտերով արինք։ Այստեղ հեռախոսի համար ենք դրել, որ զանգեք։ Facebook-ից բան չեմ հասկանում։ Բա դրա համար ենք գրել, որ միանգամից զանգեք։ Իսկ եթե ուզում եք ավելի հետաքրքրանա մեր օքեական կոնտենտը, բացի սերիալից համել այսպես հավես բաներ լինեն էջում, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակի վրա, լայքեք, տարածեք վիդեոն եւ իհարկե մի մոռացեք մեկնաբանություններ թողնել մեկնաբանության բաժնում։ Ու հա, գրեք այսօր այս վիդեոնում հետ նայեցիք, մեկ էլ ինչ էիք ուտում։ Սոնա, իսկ հուլիսի 21-ին անակնկալ չկա քո YouTube-ում։
Հուլիսի 21-ին մեծ անակնկալ կա իմ YouTube-ում։ Ինչ անակնկալ։ Իմ նոր տեսահոլովակն է, երեխեք հուլիսի 21-ին իմ YouTube-ում։ Ժամը Ժամը 2-ին ցերեկը։ Չի նկարելու Էլենը։ Չէ, վсё։ Ցերեկը 2-ին հուլիսի 21-ին իմ YouTube եկեք ու դիտեք 3 շաբթի օրը դիտեք իմ նոր տեսահոլովակը, որը նկարել եմ Ամերիկայում երեխեք։ Ամերիկայում։ Խնդրում եմ, որ Սոնայի տեսալովակի տակ կոմենտներով մեծ ցույց տակ օքի իսկական ուժը։ Տեսեք, քանի որ տեսահոլովակի ժամանակ մենք չենք կարա ձեզ դիմենք։ Դրա համար ոնց որ ստեղ ենք դիմում։ Սոնայի սուպեր հիրո տեսահոլովակի տակ, եթե չեղավ 1500 կոմենտ, ես անկեղծ մի քիչ տախուր եմ լնելու, երրորդ եթերաշրջանում մի էպիզոդում եմ լնելու, լեցեց իլլայի։ Ես էլ եմ տխրելու։ Բայց մի այսպիսի գաղտնիք էլ բացեմ, ես ոնց որ սաղից շուտ եմ տեսել տեսահոլովակը ու գիտեմ թե ինչքան գեղեցիկ աշխատանք ա արվել։ Չպատմես։ Չեմ պատմել, բայց մի բան կա, որ նենց է Սոնան բարձրաձայնել է դրա մասին արդեն, որ Ամերիկայում է նկարահանում է տեսահոլովակը, Ամերիկայում սենց կլիպներս 92-3 թվերին չեն նկարել։ Հետը պարողներ կային ու հայ չէին։ Էդ էլ ես գիտեմ։ Այո, դա էլ է։ Այ ես է backstage-ն եմ տեսել, ինչ։ Ինֆորմացիաները վերցրեք, մարսեք ու ամենակարևորը կատարեք, որովհետև ձեր քայլերով ուրախացնելու եք մեզ ու մենք մեզ արժեքավոր ու գնահատված ենք զգալու, եթե դուք կատարեք մեր ֆիդբեքները։ Կլայքեք, անպայման share կանեք ու լիքը կոմենտներ կգրեք, Գրիգ ասեց 1500, ես էլ եմ դրան կողմնակից նկարեն տրենդային։ Թող տրենդային վիդեոներ էլ նկարեն, ես բան չասեցի, ես մենակ կուրախանամ ու հա TikTok-ում կա երկը։ Բայց որ մինչև երկի դուրս գալը արդեն մի 700 հատ արդեն տենց տրենդ նկարել են ու չի դադարում դրա հոս։ Այո։ Այնպես որ կարող եք Էլենի նման ապրել կամ ուղղակի օգտագործել երաժշտությունը ձեր սիրուն վիդեոների համար։ Էլենին կտրեք մոնտաժ անեք առանց։ Իսկ հիմա առաջարկում եմ ասենք խաղին։ Եկեք վերադառնանք քնարիկի պոստերին, հիշում եք այս քվեսթը։ Հիմա մինչև խաղին անցնել է, այստեղ կա հարցեր Սոնա Եսյանի համար։ 5 հարց ընդամենը, բայց ես առաջարկում եմ առաջին ամենավերջում տամ։ Առաջի հարցը։ Ես պետք է հիմա պատասխանեմ։ Արագ պատասխանի։ Ինչպես սկսվեց օքի նկարահանումները։ Շատ լավ, շատ հուզված ու շատ սպասումով լի։ Դժվար էր նկարահանումները։ Նկարահանումները դժվար չէր, մինչև նկարահանումներն էր դժվար։ Էսի դժվար հարց է հիմա։ Ձեր ամենասիրած աշակերտը։ Ստեղ նստած եմ։ Լիզան։ Լավ։ Քանի տարի Լուր։ Քանի տարեկանից եք սկսել պարը, պատմեք։ Պատմեմ։ Հա, այդպես է գրված։ Շատ փոքրուց եմ պարում 5 տարեկան։ Մամաս ասում էր չէի քայլում պարում էի, բայց հաճախել եմ պարի 7 տարեկանից։ 7 տարեկանից, լավ։ Իսկ հիմա առաջին հարցը։ Կյանքում կատարել եք ձեր վրա լիցքեր։ Ես 3 շաբաթը մեկ կատարում եմ եղունգների լիցք։ Օպա, այդ է իմացանք։ Իսկ հիմա խաղին անցնենք։ Գրկիր ամենափոքրին օքից։ Այստեղ ամենափոքրը Ստոպիկն է։ Գնա Ստոպիկին գրկի։ Հնարիկ։ Ուրա, տեսեք իրանք սիրում են իրար։ Լայքեք այս վիդեոն, եթե զզվում եք Դավիթից։ Ու սիրում եք ինձ։ Գրկիր ամենազզվողին, որ ամեն ինչից զզվում է։ Ո՞վ է ամենազզվողը։ Ես ամեն ինչից զզվում եմ։ Դու գրկիր Սոնեն։ Այժմ որ դու գրկում ես։ Գրկիր այն մարդուն, ում չես սիրում։ Ում չեմ սիրում, չեմ կարող գրկել, որտեվ ինքը այս պահին այստեղ չի։ Հա։ Բաբե։ Բաբեյբուտ։ Լուսնի։ Կանատս բացում դու այ։ Մի հատ բաց։ Մի հատը։ Պոկոմա։ Գրկիր ամենասիրունին։ Ամենասիրուն։ Հələ եկեք ստեղ։
Իրեք ձեռք չունեմ։ Տվեք, Մայաթիր դու։ Գրկիր ամենա գժուկին։ Ընտրություն կատարի։ Ճոգես որ մեկնա մեջտերիցս ամենը։ Իսկ կլինի տահալիկն էլ են իրար գրկեն պրոստը։ Ես գրկել իրար որպես գժուկների դու ես։ որպես աննորմալության դեսպաններ մեր նախագծի։ 3 հատ էլ կա դեռ բացի։ Մկոնա։ Ես չգիտեմ ոնց է, այս պլակատը ստանելու եմ տուն հետս։ Այս պլակատը տանելու եմ հետ տուն։ Մկարթա։ Գրկիր ամենա քյարթույն։ Արավածո Ռազմիկ Ամյանի կլիպը։ Գրկիր ամենամոտիկին։ Մոտիկին։ Ամենամոտիկը ես եւ Մկոն ենք։ Եվ ամենավերջում։ Գրկիր ամենափիկմին։ Ո՞վ է փիկմին։ Պիկմին ի՞նչ է։ Դի մեծ վերաբերական բանկատ է։ Արա պիկմինի չէ։ Վա, ժամանակակից տեխնոլոգիաները ընդհանրապես չեք հասկանում փիկմիները։ Փիկմի մի հատ լպոյից դուր, չէ, գրագետ բացատրենք։ Բայց հայերենով։ Մի հատ գրագետ բացատրենք։ Ասում է Pikmin ժամանակակից ինտերնետային սլենգ է։ Pikmin մարդը նայով կարծես ասում է ինձ ընտրեք, ես ուրիշներից լավն եմ։ Ես ուրիշ աղջիկների նման չեմ։ Ես միայն տղաների հետ եմ շփվում, դա Pikmin է։ Մարդը անընդհատ փորձում է հաճոյանալ։ Մեկը ով իր կարծիքը փոխում է, միայն թե դուր գա ուրիշներին։ Այ չէ, օքի անկեղծ օքի անձնակազմում, եթե թույլ տա ղեկավարությունը, ես կպատասխանեմ այդ հարցին։ Ես օքի անձնակազմում տենց մարդ չեմ տեսել, հա, տենց։ Pikmin իրականում Կամ է դուսը պիկմիություն անում գալսել։ մի քանի իմաստ ունի եւ մարդիկ դրանք օգտագործում են մի քանի ձև։ Բայց քանի որ դա ամեն դեպքում ոչ, բայց դա քանի որ ամեն դեպքում ունի բացասական նշանակություն ու այս նշանակություններից այստեղ ոչ մեկ դրան արժանի չէ, Pikmi չէ, դրա համար ես չեմ կարող գրկել Pikmi, ինչ որ Pikmi։ Կարաս դու ստեղ գրկես Pikmi։ Pikmi։ Ես հավանեցի ես խաղը ճիշտն ասած։ Ես էլ շատ հավանեցի։ Եթե երկար լիներ, էլի կխաղայի, ավելի հետաքրքիր։ Երկու հատ ավել լիներ։ Հա, կհասցնեին իրենք էլ երկրորդ անգամ, երկրորդ կռուգը կարդալ։ Ես շատ հավանեցի, ես առհասարակ ամեն ինչ շատ հավանեցի։ Ես վստահ եմ, որ մյուս անգամ մեր կոմենտները լսելով դուք մյուս անգամ ավելի հետաքրքիր ինչ որ ավելի սիրուն ու ավելի հետաքրքիր նոր բաներ եք բերելու, ու մենք սիրով unboxing կանենք ձեր պոստերները, հենց ձեր աչքի առաջ սիրելի օքիականներ։ Եվ օքիականներ, մեր կուսակցությունը, այո, կարծում եմ, որ լավ երեկո էր, ինչ ասես, հետաքրքիր երեկո էր, հետաքրքիր էր ծանոթանալ այս ձևը մեր հետևորդների հետ, բացի նրանից, որ մենք ցույց ենք տալիս 12-րդ սերիան ու այդ ընթացքում հանդիպում ենք մեր սիրելի ֆաներին, հետևորդներին, զրուցում ենք, նկարվում ենք, շփվում ենք, ամեն դեպքում իրենց միտքը ու սրտի ցանկությունը տեսնել թղթի վրա, դա ուրիշ հաճույք է ու ուրիշ հետաքրքրություն ունի։ Շուտով հանդիպելու ենք օքեյի երրորդ եթերաշրջանի առաջի սերիայի շրջանակներում ու ես վստահ եմ, որ այս հետաքրքրություններից էլի եք բերելու ու ավելի հետաքրքիր տարբերակներ եք բերելու։ Մերսի շատ ձեզ։ Ու քանի որ այսօր իմ տարեդարձն է, ես այս նվերները Pikmi բան պետք է անեմ։ Սրանք իմ նվերներն են։ Ես համարում եմ ձեր ջերմությունը ինձ որպես նվեր։ Շնորհավոր եք, անկեղծ այսօր Մկոյի ծնունդն է, մենք արդեն շնորհավորել ենք։ Տորտիկ ենք բերել Մկոյին։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ ու այս ամեն ինչը անկեղծ օրվա ավարտին որպես նվեր շատ հաճելի է տեսնել, լսել ու որ այնքան ոչ միայն ձեր ժամանակն է, այլ նաև մտածում եք, ինչ որ հորինում եք, ինչպես անեք, որ չգիտեմ, այս ամեն ինչը անկեղծ շատ է մեզ մոտիվացնում նոր անելու համար, ավելի լավ անելու համար։ Happy birthday to you։ Բա երկուսն ուրա։ Փոքրացավ։ Երեք դարձավ։ Happy birthday Birthday, Okay։ Easy man։
մինչև երրորդը գա ֆանֆիկներ գրեք։